Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի առյուծներ, սա ձեր աստղաբանական կանխատեսում 2023 թվականի համար։ Շատ բարենպաստ տարի է լինելու ձեզ համար, սիրելի առյուծներ, լի նոր փոփոխություններով, միջալյուծ դրական փոփոխություններով, անձնական ոլորտում, սիրելի առյուծներ, եւ առհասարակ բոլոր հերեղեն նշանները օգտվելու են մեծ բարերար Յուպիտերի առանձնահատուկ դրական ազդեցությունից եւ հովանավորությունից, ինչու, որովհետեւ Յուպիտերը, սիրելի առյուծներ, արդեն 22 թվականի դեկտեմբերի 12 դեկտեմբերի 20-ին արդեն մի քանի օրից է սպես մուտք է գործում խոյ եւ իհարկե իր բարերար ազդեցությունը տարածելու է բոլոր հրեղեն, հատկապես հրեղեն նշանների համար շատ լավ է։ Իսկ անձամբ ձեզ համար, սիրելի առյուծներ, ահա Յուպիտերը մուտք է գործում ձեր 9-րդ աստղատուն, որը կապված է հեռավորի, արտասահմանյան ճամփորդությունների, բարձրագույն կրթության, նաև դասավանդման և գաղափարախոսության հետ։ Այսինքն այս բոլոր ոլորտներում հնարավոր են ձեր մոտ ինչ-որ դրական տեղաշարժեր, հատկապես եթե դուք ուզում եք ճամփորդել, ինչ-որ ծրագրավորում եք ճամփորդել կամ ծրագրավորում եք ինչ-որ էմիգրացիա կազմակերպել, փիսոն ասմա այդպես էլ կլինի, նորստեղ մլավում էր, և Յուպիտերը իհարկե ձեզ կօգնի, կոժանդակի, կնպաստի, ձեր կյանք կբերի ինչ-որ օգնող մարդկանց, որոնք կնպաստեն ձեր այս երազանքների այդ ոլորտում, հատկապես արտասահման գնալու, ճամփորդելու, ինչ-որ, չգիտեմ, բարձրագույն կրթության հետ կապված, եթե ցանկանում եք ինչ-որ նոր կրթություն ստանալ, ապա դու կարող եք դա հասցնել անել այդ ամենը մինչև մայիսի 16 2023 թվականի, որովհետև հետագայում Յուպիտերը իհարկե մուտք է գործելու ձեր, ուրեմն 10-րդ աստղատուն, սիրելի առյուծներ, և արդեն շուրջ մեկ տարի նա կմնա այնտեղ, մինչև մայիսի 26-24 թվականի։ Սիրելի արդյունքներ, ես անձամբ ձեզ համար նախապատրաստել եմ անակնկալ, այսպես ամբողջ 2023 թվականի համար օրացույց, կողմնացույց, որը անձամբ պատրաստում եմ ձեր անհատական տվյալների հիման վրա, և այդտեղ նշված են լինելու բարենպաստ, անբարենպաստ օրերը տարբեր տեսակի գործունեության համար, որպեսի կողմնորոշվեք, կաղանակ կողմնորոշվել այս բարդ ժամանակների հորձանուտում, անպայման պատվիրեք կողմնացույց օրացույցը։ Շաունակենք, Յուպիտերը, սիրելի առյուծներ, ուրեմն 16-ին մայիսի 2023 թվականի մուտքը գործի ձեր 10-րդ աստղատուն, և այստեղ նա կմնա շուրջ 1 տարի, անգամ 1 տարուց մի քիչ ավել։ Եվ 10-րդ տունը կապված է վերջապես նպատակի իրագործման, դա շատ կարևոր է, որովհետև եթե դուք ընթացքում ինչ-որ ձեր մոտ ինչ-ինչ պատճառներ, ինչ-որ գործնական խնդիր չէր ստացվում, կամ չէր ստացվում ամուսնությունը, չէր ստացվում, ինչ-որ չէի կողմնորոշվում ու մտրեք, կամ ինչ-որ ինչ-ինչ հանգամանքների պատճառով չէր ստացվում այդ ամուսնությունը, դարապես 10-րդ տունը կապված է սոցիալական ստատուսի, դիրքի փոփոխության հետ, այնպես որ ձեզ մոտ մեծ գործնական, ձեզ սպասում են մեծ գործնական հաջողություններ, սոցիալական դիրքի փոփոխություն, ինչ-որ պաշտոն, պաշտոնի բարձրացում, կարգավիճակի փոփոխություն, ընդհանրապես ձեր ամբողջ նպատակները, որ դուք չէի կարողանում իրագործեիք մինչև մայիսը 2023 թվականի, ահա Յուպիտերը կնպաստի, կօգնի, որ դուք դա իրականացնեք։ Իմիջալոց, քանի որ ուրանի հետ է միանալու Յուպիտերը, իհարկե անսպասելի ձևով կարող է լուծվել այդ խնդիրը, որպես դուք չեք սպասում, և անակնկալ կերպով
ամեն բան լուծվեց, բայց դե պետք է իհարկե այնուամենայնիվ աշխատել, որպեսզի ձեր ցանկացած ձևով լուծվեն այդ խնդիրները, որ դուք ունեք, պետք չէ, որովհետև ուրանը սիրում է ինչ-որ անսպասելի փոփոխություններ առաջացնել։ Ընդհանրապես Յուպիտերի ուրանի միությունը նաև կարող է տալ էմիգրացիա, այսինքն նաև հնարավոր է ինչ-որ դուք կամ ստանաք ստատուս, արտասահմանում եք, քաղաքացիություն ստանաք, հա, եթե այդ ընթացքի մեջ եք։ Անդրադառնանք Մարս մոլորակին, սիրելի առյուծներ, այս օգոստոսից 2022 թվականի և մինչև 23 թվականի մարտի 25-ը Մարսը գտնվում է ձեր 11-րդ աստղատանը, դա բավական երկար ժամանակահատված է, գիտեք, որ Մարսը այժմ հետ ընթաց է և նա կանգ է առնելու 23 թվականի հունվարի 13-ին միայն, դե 11-րդ տունը, գիտեք, կապված է ընկերների, նպատակների իրականացման, երեխաների հետ, միջալոց արևի և Յուպիտերի տրիգոնը նաև տալիս է երեխաներ, ոչ միայն ամուսնություն, նաև երեխաներ է տալիս, այնպես որ եթե սպասում եք արդեն երկար ժամանակ, շատ հնարավոր է այս տարի ձեր երազանքը իրագործվի։ Նա մանդ, որ Մարսը 11-րդ աստղատանը, որը ևս կապված է, բավական երկար ժամանակ, շուրջ 7 ամիս նա մնում է ձեր 11-րդ աստղատանը, նպատակների, ձերի, ընկերների, երեխաների հետ կապված տուն է 11-րդ, և այստեղ հնարավոր է մինչև հունվարի 13-ը դուք հանդիպեք այսպես հին ընկերների, հին միջավայրը ձեր, և դե իհարկե երեխաների համար արդեն նպաստավոր է մարտին, արդեն ինչև մարտ ընկած ժամանակահատված, այսինքն հունվարի 13-ից հետո, որ մարսը արդեն կանգ առնի, որովհետև հետընթաց Մարսի դեպքում հնարավոր են խնդիրներ հղիության ընթացքում։ Եվ ահա մարտի 25-ից Մարսը տեղափոխվում է ձեր 2-րդ աստղատուն, կներեք, ձեր 12-րդ աստղատունը, 12-րդ աստղետինը ձեր համար 12-րդ աստղատունն է, և այստեղ իհարկե դա հնից եկած ինչ-որ խնդիրներ, գաղտնիքներ, ինչ-որ անհասկանալի իրավիճակներ կարող ձեր մոտ տեղի ունենան, բայց շատ կարճ ժամանակ կլինի մինչև մայիսի 20-ը, իհարկե ամեն ամիս, սիրելի բարեկամներ, ես ներկայացնում եմ հաջորդ ամսվա աստղաբանական կանխատեսումները, այնպես որ հետևելով էջից դու կարող եք ամեն ամիս տեղեկանալ, թե ինչ կլինի հաջորդ ամսվա ժամանակ, հաջորդ ամսվա ընթացքում, այնպես որ դուք դա նկատի ունեցեք, այս վագրակատուս ակտիվացել է առյուծների ժամանակ, դա պատահական չէ երևի։ Եվ ահա մայիսի 20-ին, սիրելի առյուծներ, Մարս մոլորակը ակտիվության, նպատակների, այսպես էներգիա տվողն, էներգիա լցնող ձեր նպատակներին, այդ էներգիա լցնողն է Մարսը, նա մուտք է գործելու առյուծ և ձեր առաջի աստղատունը։ Դե առաջի աստղատունը արդեն դուք այստեղ ակտիվ, պետք է ձեր ձգտեք, հասնեք ձեր նպատակներին, այսպես ավելի Մարսը ձեզ կօգնի, այդ էներգիան էներգիայով ձեզ կլցնի, այնպես որ բարենպաստ ժամանակ է ամառը, իհարկե ինչ-որ նոր գործ սկսելու կամ ձեր արդեն եղած երազանքները, ցանկությունները այսպես ակտիվ քայլերով իրագործելու համար։ Եվ այստեղ առյուծում նա կմնա մինչև հուլիսի 10-ը, այնպես որ այդ ժամանակահատվածը մայիսի 20-ից 2023 թվականի մինչև հուլիսի 10-ը իհարկե շատ լավ ժամանակ է առյուծների համար, բայց դե պետք է մի քիչ այսպես նաև Մարսը փոքր դժբախտություն, այսինքն պետք է զգուշ լինել հատկապես ճանապարհներին, այսինքն խոսապել վթարներից և չմտածված քայլերից, որովհետև այդ դեպքում արդեն կարող եք ձեզ վնասել։
Ընդհանրապես սիրելի առյուծներ, ես դա արդեն բազմիցս նշել եմ, որ 23 թվականի մարտ ամիսը լինելու բեկումնայի եւ շրջադարձային բոլոր աստղակերպերի համար եւ նաեւ ընդհանրապես երկիր մոլորակի համար, այսպես կարելի ասել, որովհետեւ երեք կարևորագույն չար մոլորակ փոխում են իրենց դիրքերը. մեծ դժբախտությունը Սատուրնը, փոքր դժբախտությունը Մարսը եւ ուրեմն նաև Պլուտոնը, որ աստղաբանության մեջ համարվում է, այսպես, Մարսի բարձրագույն դրսևորում։ Հա, շատ ակտիվ տարի է ձեզ սպասվում, սիրելի առյուծներ, անդադար փիսոս մլավում է։ Ասեմ ձեզ, ուրեմն մարտի 7-ին, սիրելի առյուծներ, այդ չարաբաստիկ մեծ դժբախտություն հանդիսացող Սատուրն մոլորակը փոխում է իր դիրքը եւ մուտք է գործում ձկներ, այսինքն նա դուրս է գալիս ձեր 7-րդ աստղատնից եւ մտնում է 8-րդ աստղատուն։ Դե այստեղ նա 2 տարի է մնալու, ասեմ սիրելի առյուծներ, որովհետեւ Սատուրնը դանդաղաշարժ մոլորակ է եւ իհարկե 7-ը, եւ երբ նա ձեր արևի արեգակի դիմացն էր գտնվում ջերհոսում, շուրջ 2 տարի նա գտնվում էր ջերհոսում, նա բարդություններ էր առաջացնում ձեզ, ինչ-որ ստեղծում էր խնդիրներ, ստեղծում էր հատկապես դատական գործընթացներ կարող ունենայի, կամ ինչ-որ թշնամական վերաբերմունք կարող լիներ ձեր նկատմամբ, խնդիրներ անձնական կյանքում, որտեղ 7-րդ տունը նա կապված է ոչ միայն գործընկերների, այլ նաև ձեր ամուսնու կնոջ հետ, այսինքն ձեր ընտանիքի զուգընկերոջ հետ։ Եվ այսինքն բավականին բարդ ժամանակահատված էր, հատկապես 18-ից, չէ, 20-ից, այս 2 տարին, 20-ից 22 թվերը, դե 18-ից 20 թվականները եւս բարդ էր, որովհետեւ 6-րդ աստղատանն էր, այսինքն այս եղջյուրում դա էլ է տհաճ, որ Սատուրնը գտնվում է 6-րդ աստղատանը։ Ինչևից է, դե հիմա նա մտնում է 8-րդ աստղատուն։ 8-րդ աստղատունը կապված է մեծ ֆինանսների, վարկերի, ֆինանսական կազմակերպությունների, ստացվող փողերի հետ, գումարների հետ, անշարժ գույքի հետ, ժառանգության հետ։ Դե հնարավոր ինչ որ ժառանգություն ստանաք այս 2 տարիների ընթացքում, կամ ինչ որ բիզնես նպատակով վարկ վերցնեք, և պետք է շատ զգուշ լինել, որովհետև կարող է մի քիչ ձգձգվի այդ վարկի մարում, որովհետև Սատուրնը տալիս էսպես երկար ձգձգվող իրավիճակները, որ մի բան մենք ձեռնարկում ենք, ինչ որ կարևոր բեկումնային բան ձեռնարկում ենք, երբ որ Սատուրնը ինչ որ ոշակի նոր է մտնում տվյալ աստղակերպ, նա արդեն երկար այդ պրոցեսը շարունակվում է եւ ձգձգվում է, կարող է ձգձգումներ տալ։ Այնպես որ պետք է լավ կշրադատեք, մտածեք, ինչ փոփոխություններ տեղի կունենան անպայման անշարժ գույքի հետ, կարող է տեղի ունենալ փոփոխություններ նաև ձեր ամուսնու կամ կնոջ եկամուտների ոլորտում կարող են լինել փոփոխություններ, նաև 8-րդ տունը դա պետական որոշակի աջակցությունը։ Այս 2 տարիների ընթացքում դա իհարկե տեղի է ունենալու, սիրելի առուծներ։ Եվ վերջապես 2023 թվականի մարտի 23-ին այդ բարձրագույն Մարս կոչեցյալ ավերիչ Պլուտոնը կմտնի ձեր 7-րդ աստղատուն։ Սատուրնը նոր դուրս եկավ եւ վրա հասավ չարաբաստիկ Պլուտոնը։ Դե ուղղակի այստեղ խնդիրը նրանումն է, որ Պլուտոնը բավականին ամենադանդաղաշարժ մոլորակն է, նա արեգակնային համակարգի վերջին մոլորակն է եւ շատ դանդաղ է շարժվում, կարող է 20 տարի մնալ նույն աստղակերպում։ Այստեղ իհարկե 7-րդ աստղատունը
Դա կապված է կրկին ձեր գործընկերների հետ, այսինքն ձեր միջավայրի հետ, ձեր շրջապատի հետ, հնարավոր են կտրուկ փոփոխություններ ձեր միջավայրում եւ շրջապատում, այսինքն այն մարդիկ, ովքեր ձեր շրջապատել են մինչ այժմ, արդեն գնան կամ փոխվեն կամ ինչ որ շատ էական փոփոխություն կլինի, որովհետեւ Պլուտոնը այնպիսի էներգետիկա է, որը մեր վերահսկողությունից դուրս է սիրելի առուցն, այսինքն մենք չենք կարող այդ գործընթացի վրա ազդել, դա ինքնաբերաբար է մեր կամքից անկախ է տեղի ունենում այդ փոփոխությունը։ Եվ 7-րդ աստղատունը նաև կապված է անձնական խնդիրների հետ, անձնական այսպես հարցերի հետ, որտեվ առաջինում դա ես եմ, դու, այսինքն դա դուք եք, առյուծը դուք եք, իսկ ջրհոսը դա ձեր միջավայրն է, եւ նաեւ ամուսինը, կինը, այսինքն զուգընկերը։ Սա շատ իհարկե կարող է բարդություն է ստեղծել, եթե արդեն ամուսնացած եք, վաղուց ինչ-որ խնդիրներ ունեք, հնարավոր է բաժանություն տեղի ունենա, բայց դա շատ հեշտ process չի լինելու, որովհետև Պլուտոնը 20 տարի շարունակ մնալու է ջերմոսում, շատ այսպես երկար պատմություն է, կամ փոփոխություն, կամ ամուսնալուծություն եւ նոր ամուսնություն հնարավոր է, կամ հնարավոր է ձեր ամուսնուն ինչ որ այսպես շատ կարեւոր բարձր պաշտոն տրվի, շատ պատասխանատու պաշտոն տրվի եւ նա շատ երկար բացակայի տնից, դա էլ է հնարավոր։ Ուզով Պլուտոնը այսպես տալիս է պարտադրանք, նա չի հարցնում, դե դուք ցանկանում եք, թե չեք ցանկանում, և նույն է նա գործում է, նա ազդում է ձեր կյանքի վրա։ Այդպես որ նաև Պլուտոնը տալիս է թշնամիներ, 7-րդ տանը տալիս է ուժեղ թշնամիներ, պետական մակարդակի, չգիտեմ, շատ լուրջ կամ մաֆիոս ինչ-որ կազմավորումների մեջ եղած մարդկանցից, այսինքն շատ այսպես ուժ ազդեցություն, իշխանություն ունեցող մարդկանց կողմից թշնամանք է տալիս, այնպես որ հանկարծակի նրանց թեք մի նայեք, նրանց այսպես ամպեն մի կտրեք, շատ վտանգավոր է։ Իհարկե պետք է տեսնել ջրհոսը որ աստղատանն է ձեր անհատական հորոսկոպում, որովհետև կրկին ասեմ, որ սա ընդհանուր կանխատեսումն է տվյալ նշանի տիպիկ ներկայացուցիչների համար, բայց մարդկության 1-12-րդ առյուծներ են եւ նրանց մեջ իհարկե շատ տարբեր տեսակներ կան, հնարավոր է որ ձեր միայն արեգակն է գտնվում առյուծում, այդ դեպքում իհարկե պետք է նայել մյուս մոլորակներ եւ Պլուտոնը ինչ հարաբերակցություններ է կազմում այդ մոլորակների հետ, այնպես որ պատվիրեք անհատական կողմնացույց օրացույցը։ Իհարկե առյուծները կսկսեն այս տարի զգալ Պլուտոնի ազդեցությունը, բայց այնքան էլ այդպես ուժեղ չի լինի, որովհետև արդեն 2023 թվականի հունիսի 11-ին Պլուտոնը վերադառնալու է այդ եղջյուր ձեր 6-րդ աստղատունը, այդ աշխատանքային ընթացի գործերը, զբաղվեք այդ գործերով, աշխատանքային ընթացի հարցերը գուցեք, այսինքն այն ինչ որ եղել է նախկինում 2008 թվականից սկսած, այդ խնդիրները նորից պետք է դուք ավարտին հասցնեք եւ վերջնականորեն Պլուտոնը մուտք կգործի ջերհոս, ասեմ որ նոեմբերի 20-ին 2024 թվականին, այսինքն դեռ 24 թվից ավելի շատ, դուք 24 թվի վերջին դուք ավելի շատ կզգաք Պլուտոնի ազդեցությունը, այժմ մեղմ է լինելու, այնպես որ վախենալ պետք է, բայց իրավիճակը պետք է վերահսկել եւ իհարկե ցանկալի դիմել անտական խորհրդատության համար, եւ ասեմ որ իրոք բավականին շատ առյուծներ են ինձ դիմում եւ այս բոլոր կանխատեսումները ասում են որ հստակ մեր կյանքում իրագործվել է, իրոք այդպես է, շատ ավերիչ ազդեցություն է եւ Սատուրնը եւ Պլուտոնը, այնպես որ ցանկալի իհարկե անհատական վերլուծություն անել։ Եվ ասեմ, որ այս գալիք տարվա 2023 թվականի
հունվարի 8-ին Սև լուսինը, այս բացասական այդ կարմայի ամբողջից կիզակետը, որը լուսնային ուղեցրի ամենաբարձր կետն է, ապոգեյը, մուտք է գործում հենց առյուծի մեջ, այսինքն ձեր աստղակերպը, սիրելի առյուծներ, եւ այստեղ պետք է զգուշ լինել, որովհետեւ Սև լուսինը վամպիր, այսինքն նա խլում է ձեր էներգետիկան, հնարավոր է դուք զգաք ուժերի անկում, տրամադրություն անկում, այսպես դեպրեսիվ վիճակների մեջ ընկնեք, այդ դա կշարունակվի մինչև հոկտեմբերի 3-ը, որտեղ հոկտեմբերի 3-ին Սև լուսինը մուտք կգործի Կույս աստղակերպ, եւ դա ձեր երկրորդ աստղատունն արդեն ֆինանսական տունն է։ Այդ դեպքում նա ֆինանսները կտանի ձեզանից։ Բայց ամեն դեպքում, երբ Սև լուսինը գտնվում է կոնկրետ տվյալ ձեր աստղակերպում, ձեր առաջի աստղատանը, դա առաջացնում է դա տարբեր խնդիրներ, դա այսպես թուղթուգրի նման կարող է ազդել ձեր վրա, հնարավոր է ինչ-որ հիվանդություններ բացահայտվեն կամ ինչ-որ այլ հարցեր բացահայտվեն, որը դուք չեք կարող պատկերացնել, որ դա այդպես է, բայց դա այդպես է։ Մի խոսքով, Սև լուսինը, վամպիրը, գտնվում է ձեր աստղակերպում հունվարի 8-ից մինչև հոկտեմբերի 3-ը։ Երբ է ձեր այսպես սիրո մոլորակը ձեզ հյուր գալու, սիրելի առյուծներ, սիրո մոլորակ Վեներան մտնում է առյուծ 2023 թվականի հունիսի 5-ին, եւ նա բավականին, ինչու ուշադրություն դարձրեցի այս հանգամանքով, դա բավականին երկար է մնալու այստեղ, մինչև հոկտեմբերի 9-ը մնալու է արյուծում, այսինքն ձեր իսկ աստղատանը, եւ դա ձեզ հնարավորություններ է տալու նոր հանդիպումներ, հաճելի շփումներ, ինչ-որ սիրավեպ է հնարավոր այս ընթացքում, սիրային այսպես հագեցած առատ տարի է լինելու այս տարին։ Եվ վերջում, սիրելիներս, ներկայացնեմ նաև խավարումները այս 23 թվականի 4 խավարում ենք ունենալու, դա նորմալ է։ Առաջին խավարումը տեղի կունենա ապրիլի 20-ին, արևի խավարում է լինելու Խոյ աստղակերպում եւ ձեր 9-րդ աստղատանը։ Դա կրկին կապված է արտասահմանի, հեռավորի ուսման, այդ ամենը ես արդեն ներկայացրեցի, դա Յուպիտերը ազդեցության տակ է անցնում։ Եվ այդ խավարման վերջ, այդ միջանցքի վերջին խավարումը, այսինքն երկրորդ խավարումը կլինի մայիսի 5-ին, դա լուսնային խավարում է լինելու Կարիճ աստղակերպի 14-րդ աստիճանում, եւ դա 4-րդ աստղատանն է ձեր, դա արդեն կապված ընտանիքի հետ, ծնողների հետ, այսպես ինչ-որ խնդիրներ կարող անշարժ գույքի հետ կապված, որը պետք է լուծեք։ Եվ հոկտեմբերին, արդեն հոկտեմբերյան միջանց կսկսվում է հոկտեմբերի 14-ին արեգակնային խավարմամբ, որը տեղի կունենա Կշերկ աստղակերպի 21-րդ աստիճան, դա 3-րդ աստղատանն է ձեր, շփումներ, կոնտակտներ, այսպես շատ ակտիվ կլինի այդ ընթացքում։ Եվ վերջին տարվա վերջին խավարումը կլինի հոկտեմբերի 29-ին, լուսնային խավարում է լինելու Ցուլ աստղակերպի 5-րդ աստղատանը ու ձեր 10-րդ աստղատան, դա արդեն Յուպիտերի ազդեցության տակ, դե պետք է որոշակի փոփոխություններ կլինեն այդ արդեն կարիերայում, ձեր պաշտոնի հետ կապված, ձեր սոցիալական դիրքի հետ կապված։ Պետք է ասել նաև, որ այս տարի ինչով է առանձնահատուկ, որ այս տարի փոխվում է այդ հանգույցների դիրքը, լուսնային հանգույցների դիրքը, եւ 2023 թվականի հուլիսի 17-ին հյուսիսային լուսնային հանգույցը կամ վիշապը, վիշապի գլուխը մուտք է գործում Խո եւ ձեր 9-րդ աստղատուն, եւ սա իհարկե նորից ակտուալացնում է այդ
արտասահմանի հետ կապված փոփոխությունները, ուսման հետ կապված, ճամփորդությունների հետ կապված, գաղափարախոսության հետ կապված, այնպես որ ճամփորդելու եք հաճելի ժամանց, նպատակների իրականացում, այդ ամուսնություն հնարավոր է, շատերի մոտ երեխայի ծնունդ բավականին դրական կանխատեսում է ստացվում, իհարկե Պլուտոնը հաշվի չառնելով, դե Պլուտոնի դիրքից խուսափել, այսպես ասած, չենք կարող, բայց կարող ենք նվազեցնել նրա բացասական ազդեցությունը ճիշտ պահին, ճիշտ գործողություն անելով, սիրելի առյուծներ։ Այսինքն, բնական է Պլուտոնը բարձրագույն մոլորակ, եթե նա 20 տարի մնում է նույն աստղակերպում, նա չի կարող ձեր վրա մշտապես նույն ձևի ազդել բացասաբար։ Պահեր են լինելու, երբ նա ավելի շատ այդ բացական ավերիչ ազդեցություն ունենալու, պահեր է լինելու, երբ ավելի մեղմացնելու է իր ազդեցությունը։ Նաև կապված է, երբ եք ծնվել, որ այսինքն սկզբի առյուծների վրա, սկզբի այդ ծնվածների վրա, հուլիսի վերջում ծնված են 23, 24, մինչև ամսվա վերջ, ահա այդ առյուծների վրա, այս ընթացքում ավելի շատ է Պլուտոնը ազդելու, և դրանց իհարկե պետք է անպայման խորհրդատվություն, որպեսզի հասկանանք, թե որ աստղատնով է իրական ձեր անհատական հորոսկոպում անցնում Պլուտոնը և ինչ կարելի է սպասել ձեզ։ Եվ բնականաբար միջոցառումներ ձեռնարկեք այդ ոլորտում, որ ավելի վատ ազդեցություն չունենա նա ձեր վրա։ Թե չէ ասել, որ բացասական է կանխատեսում, ահավատ է, ես են, դա արդյունավետ չէ, որովհետև մոլորակների շարժը մենք չենք վերահսկում։ Կարծում եմ շատ այսպես դրական կանխատեսում ստացվեց ձեզ համար, սիրելի առյուծներ, դուք գիտեմ, որ շատ եք տանջվել այդ Սատուրնի դիրքից, հատկապես բավականին այդ անկախատեսելի փոփոխություններ են ձեր կյանքում տեղ ունեցել, նաև Ուրանի դիրքի պատճառով ձեր 10-րդ աստղատանը այդ նպատակային տան մեջ, դե հիմա մեղմացում է գնում, որովհետև 10-րդ աստղատանը հայտնվելու է Յուպիտերը, բարերարը, որը ձեզ անպայման կօգնի իրագործել ձեր նպատակները։ Սիրելի առյուծներ, ես ձեզ ցանկանում եմ ֆանտաստիկ 2023 թիվ, կհանդիպենք։